Շատ խնդիրներ ունեցան նույնիսկ առողջական, բայց լավ ցուցանիշներ ունենք, երբ անգամ ճանաչվել եմ աշխարհի չեմպիոն եւ այժմ էլ WKL վարկածով աշխարհի չեմպիոնական գոտին գտնվում ենք մոտ, շուտով կլինի այդ գոտու պաշտպանությունը։ Շատ երկար ժամանակ է Հայաստանի Հանրապետությունից մեծահասակները չեն կարողանում արտասահման գնային մենամարտեին, որտեվ կապեր չունեին արտասահմանյան կազմակերպությունների հետ, իսկ Ղուլինյան մենեջմենտը հիմնել են, որպեսզի հատուկ զբաղվի այդ գործունեությամբ, դեսպանատան հարցերով, վիզայի հարցերով, մենամարտեր կազմակերպելու հարցերով։ Հիմնական նպատակը դա է, որ մեզ մոտից կարող են մասնակցել տարբեր մրցաշարերի տարբեր երկրներ։ Ուլինյան սպորտ մենեջմենտը աջակցում է մարդկանց բոլոր թղթաբանության հարցերով, նաև մարզումների հարցերով։ Այն ինչ վերաբերում է սպորտին, ես աշխարհում եմ բոլորին հետաքրքրված են սպորտով։ Ես չեմ ցանկանա հարաբերակել քանակը, իսկ մերս մոտ ունենք շատ մարզումներ, տարբեր տարիքային խմբեր եւ ավելի շատ ունենք պրոֆեսիոնալ մարզիկներ, մեծահասակներ, որոնք նպատակ ունեն մեր հետ երկար ճանապարհ անցնել եւ հանդես գան ավելի բարձր ռինգերին։ Հայաստանի Հանրապետությունում երևի միակներից ենք, եթե ոչ միակը, որ հնարավորություն է ձեռով, որ սպորտսմենները կարողանան մասնակցել դրսում կայանալու պրոֆեսիոնալ մենամարտերի, ինչու՞ չնայած սիրողական մրցաշարերի, եւ ամենակարևորը, որ դրսում պրոֆեսիոնալ մարզիկները մասնակցում են գումարներ, այսինքն դա իրենց կողմից նայում են որպես աշխատանք։ Իսկ դա ամենակարևորն է մարզիկի համար, պրոֆեսիոնալ մարզիկի համար, որ ինքը կարողանա քրտնաջան աշխատել եւ պատրաստվել կարևոր մենամարտի, որից հետո նա անկախ ամեն ինչից պետք է վարձատրի։ Սպորտային ոլորտի խնդիրները շատ են, ես ավելի մասնագիտացած ավելի կոնկրետ խոսեմ մեր սպորտաձևերի մասին։ Հայաստանում կազմակերպում են միջոցառումներ, բայց ցանկալի է, որպեսզի միջոցառումներ կազմակերպվեն, երբ մարզիկները ավելի շատ կարողանան վարձատրվել, որպեսզի մեծահասակների թիմը ավելի շատանա, ավելի մեծանա, ինձ թվում է մոտ ապագայում այդ ամեն ինչը կլինի։